پایین کار از دفاسد خیلی آجا بودسم ملخ بمیره سو سهم من این باش بانون هلوس هنومن نوی هلوس درنزم بوم Աշխարի տարբեր երկրներում ապրող հայերը բողոքի զանգվածային ցույցեր են անում կապված Արցախա-ադրբեջանական շփման գծում իրավիճակի հետ։ Ակցիաները կազմակերպվում են ոչ միայն տվյալ երկրի, այլև միջազգային կառույցների ուշադրությունը խնդրի վրա բերելու համար։ Ղարաբաղը մերն է։ Միշտ եղել է ուկմնա։ Այսօր հոկտեմբերի 7-ին օրինակ Բրյուսելում բազմահազարանոց ցույց էր Եվրախորհրդարանի մոտ, որտեղ քննարկվում էր Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ստեղծված իրավիճակը։ Արդեն մի քանի օր է փողոցներ են փակվում եւ հանրահավաքներ կազմակերպվում Միացյալ Նահանգներում։ Լոս Անջելեսում բնակվող հայերը ավտոճանապարհներին կանգնեցնելով մեքենաներ 300 000-ից ավելի դոլար են հավաքել Հայաստան համահայկական հիմնադրամին նվիրաբերելու համար։ Մեծամասշտաբ հավաքներ են նաև Հունաստանում։ Այնտեղի մեր հայրենակիցները մի քանի օր է բողոքի ցույցեր են անում ընդդեմ Ադրբեջանի ագրեսիայի, պահանջելով միջազգային հանրությունից հարցի կարգավորման համար քայլեր ձեռնարկել։ Մարդաշատ են նաև Վրաստանի հայաբնակ Ախալքալաքի փողոցները։ Ջավախքի հայերը սահմանի բացման դեպքում պատրաստ են մեկնել Արցախ։ Այսօր խաղաղցույց է եղել նաև Միլանում։ Ֆրանսիայի հայերը նույնպես պահանջում են աշխարհի ուշադրությունը։ Ակցիա կազմակերպելու մասին հայտարարություն է տարածել նաև Նորվեգիայի հայ համայնքը։